Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգո նախագահ, Արցախի ազգային ժողովի մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, այսօր մենք անցկացնում ենք Արցախի եւ Հայաստանի անվտանգության խորհրդների համատեղ 3-րդ նիստը, ինչը նշանակում է, որ այսպիսի ֆորմատներով նիստերի անցկացումը այլևս դառնում են անշրջելի ավանդույթ, եւ խնդիրը այստեղ միայն ավանդույթի մեջ չէ, սա բացարձակ անհրաժեշտություն է, որպեսզի Հայաստանի եւ Արցախի իշխանությունները լինեն միևնույն էջի վրա, եւ Հայաստանի եւ Արցախի փոխգործակցությունը մեր երկրի, հայրենիքի, ժողովրդի անվտանգության կարևորագույն բաղադրիչ է։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ վերջին շրջանում մենք այս առումով բավական արդյունավետ աշխատանք ենք իրականացրել, եւ այդ աշխատանքը հասել է մի կուլմինացիայի, երբ մենք հնարավորություն ենք ունեցել արձանագրել, որ Արցախի եւ Հայաստանի իշխանությունների պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են։ Սա ամենևին չի նշանակում, թե Արցախի հարցի կարգավորման ամբողջ համատեքստի բոլոր դետալների հետ կապված կան միևնույն պատկերացումները։ Սա նշանակում է, որ ռազմավարության վեկտորի ուղղությամբ մենք ունենք իսկապես նույնական պատկերացում, և այդ նույնական պատկերացումները ունեն մի քանի անհրաժեշտ հենասյուներ։ Այդ հենասյուներից կարևորագույնը ես համարում եմ արձանագրումը այն բանի, որ Արցախի Հանրապետությունը բանակցային գործընթացի լիարժեք մասնակից է, և առանց Արցախի Հանրապետության հետ բանակցությունների հնարավոր չէ Ղարաբաղի հարցի կարգավորումը։ Այս առումով ես շատ կարևոր եմ համարում, որ ըստ էության մեր համատեղ աշխատանքի ընթացքում ձևավորվում է, եթե չասենք ձևավորվել է, Ղարաբաղի հարցի բանակցային նոր բովանդակություն, և կարծում եմ, որ այդ բովանդակությունը առաջինը ավելի համապարփակ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շահերը, և երկրորդը այդ բովանդակությունը կառուցողական է հարցի կարգավորման հնարավորություններ ստեղծելու տեսանկյունից։ Եվ այս առումով ես նույնպես կարևորում եմ այն դիրսկուրսը և քննարկումը, որ տեղի ունեցավ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում, որտեղ այդ նոր բովանդակությունը մի սուարյուն ստացավ, հստակ ձևակերպեց, և այն մենք պայմանականորեն անվանեցինք Մյունխենյան սկզբունքներ։ Իհարկե, Արցախի և Հայաստանի Հանրապետության համագործակցության անկյունաքարային թեմաներից մեկը անվտանգությունն է, որովհետև Արցախը և Հայաստանը անվտանգության ընդհանուր տարածք են, անվտանգային ընդհանուր միջավայր են, և այստեղ մեր օրակարգը որևէ ձևով չի կարող տարանջատված և տարբերակված լինել, և այս առումով մենք բնականաբար շատ կարևորում ենք Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության զինված ուժերի մարտունակությունը և զինված ուժերում հաստատված բարոյահոգեբանական մթնոլորտը։ Ընդհանուր առմամբ կարող եմ արձանագրել, որ մեր կառավարությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջին շրջանում 2019 թվականին մասնավորապես հսկայական միջոցներ է ձեռնարկել և հսկայական միջոցներ է հատկացրել բանակում էական և շոշափելի փոփոխություններ իրականացնելու համար, սկսած սպառազինությունների ձեռքբերումից, վերջացրած զինծառայողների, սպայական կազմի, ինչպես նաև շարքային կազմի, սոցիալական երաշխիքներից, այնպես էլ դրամական բավարարումների չափից, և այս ամենի հետևանքով բնականաբար մեր բոլորիս ակնկալիքը այն է, որ բանակում նաև կարգապահությունը և բարոյահոգեբանական մթնոլորտը, հարաբերությունները բերվեն բոլորովին նոր մակարդակի վրա, և ես համարում եմ, որ այդ խնդիրը իրապես լուծելի է։ Վերջին շրջանի քննարկումներում ես մի այսպիսի արձանագրում եմ արել,
որ կա դիսոնանս բանակի հեղինակության եւ ծառայության հեղինակության միջեւ։ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում բանակը բացարձակ եւ անառարկելի հեղինակություն է։ Այսինքն բանակի հետ կապված ոչ Հայաստանի Հանրապետությունում, ոչ Արցախում չի կարող լինել որևէ քննարկում եւ որևէ թեմա, որովհետեւ Հայաստանում եւ Արցախում հայ ժողովրդի համար բանակը բացարձակ անքննելի արժեք է։ Բայց ցավոք սրտի մենք ունենք այսպիսի երևույթ, որ բանակում ծառայության հեղինակությունը այնուամենայնիվ որոշակիորեն զիջում է բանակի հեղինակությանը, եւ մեր գործնական խնդիրն է բանակում ծառայության հեղինակությունը հավասարեցրել բանակի հեղինակությանը, եւ այսօր մենք իհարկե կքննարկենք նաեւ թե ինչ քայլեր պետք է ձեռնարկենք։ Անվտանգային միջավայրի առումով ես կարծում եմ, որ մենք պիտի արձանագրենք եւս մի այսպիսի իրողություն։ Իհարկե զինված ուժերը մեր անվտանգության ամենաառաջնային երաշխիքը եւ երաշխավորն են, բայց ուզում եմ ասել, որ այդ առաքելության իրականացման մեջ բանակին երբեք միայնակ պետք չի թողել եւ պետք է բանակի գործառութային ծանրաբեռնվածությունը որոշակիորեն թեթևացնել, եւ ես կարծում եմ, որ մենք ի վերջո պետք է արձանագրենք, որ նաեւ ժողովրդավարությունը այն կարևոր երաշխիքներից է, որը պիտի ամրացնի եւ ամրապնդի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգությունը, եւ այս առումով առաջկայում գիտենք, որ Արցախում տեղի են ունենալու համապետական ընտրություններ, եւ կարծում եմ, որ ընդհանրապես Արցախի գոյության ողջ ընթացքում տեղի ունեցած ընտրությունները ի ցույց են դրել ժողովրդավարական առումով Արցախի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև բոլորովին տարբեր իրողությունների գոյությունը, ինչը եւս մեկ անգամ գալիս է հիմնավորելու, որ Արցախը եւ Ադրբեջանը երբևէ որևէ պարագայում չեն կարող լինել ընդհանուր քաղաքական տարածքում, որովհետեւ Արցախում այսօր արդեն 3-5 տարի առաջ, 10 տարի առաջ ժողովրդավարության մակարդակը անգամներով անհամեմատելի ավելի բարձր է եղել, քան հարևան երկրում, եւ այդ իրողությունը ոչ միայն անշրջելի է, եւ ես կարծում եմ, որ այդ իրողությունը եւս մեկ անգամ շատ ավելի վառ եւ արտահայտված կերպով կարտահայտվի եւ պիտի արտահայտվի առաջիկա համապետական ընտրություններում Արցախի, նախագահական եւ խորհրդանական ընտրություններում, եւ ես շատ կարեւոր եմ համարում, որ այս հարցում նույնպես Արցախի եւ Հայաստանի իշխանությունները ունեն նույնական պատկերացումներ եւ նույնական մոտեցումներ։ Եվ իհարկե մեր անվտանգության կարևորագույն բաղադրիչներից մեկը մեր երկրների տնտեսությունների մրցունակությունն է, եւ իհարկե տնտեսությունն է, որ պետք է ապահովի Հայաստանի եւ Արցախի զինված ուժերին անհրաժեշտ ռեսուրսներով իրենց գործառույթները իրականացնելու համար, եւ այսօրվա օրակարգում մենք իհարկե կքննարկենք նաեւ տնտեսական ռազմավարական նշանակություն ունեցող հարցեր։ Բայց մյուս կողմից մենք պետք է արձանագրենք, որ մեր տարածաշրջանում անվտանգային վիճակը ցավոք սրտի գնալով ավելի լարվում է, եւ մենք այստեղ ավելի շատ նոր սրացումներ ենք տեսնում, քան թե լուծումներ, եւ այս համատեքստը նույնպես անվտանգության խորհուրդների համատեղ նիստում կքննարկվի, եւ այս առումով ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի հետեւյալ խնդրի վրա։ Կարծում եմ, այսօր տարածաշրջանում ստեղծված աշխարհակաղակական իրողությունների պայմաններում մենք պետք է արձանագրենք, որ ունենք համատեղ պատասխանատվություն ոչ միայն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության առումով, այլև մենք ունենք առանձնահատուկ պատասխանատվություն մեր տարածաշրջանում անվտանգության ապահովման առումով, եւ այսպիսով ունենք պատասխանատվություն գլոբալ անվտանգությունը ապահովելու առումով, եւ ես շատ ուրախ եմ արձանագրել, որ այս հարցում նույնպես
Հայաստանի և Արցախի իշխանությունների մոտեցումները նույնական են, և մենք մեր առաքելությունը, մեր պարտավորությունը ապահովել մեր ազգային անվտանգությունը, ապահովել տարածաշրջանային անվտանգությունը և մեր ներդրումը ունենալ գլոբալ անվտանգության մեջ, սա նույնպես մեր օրակարգային կարևոր խնդիրն է և մեր համագործակցության կարևոր առարկաներից մեկը, որտեղ մենք կարծում ենք արդյունավետ համագործակցում ենք և իհարկե այդ համագործակցությունը գնալով ավելի արդյունավետ կդառնա։ Հարգելի գործընկերներ, հաջողություն եմ մաղթում մեզ այսօր, արդյունավետ աշխատանք և կարծում եմ արդեն անցնենք օրակարգային հարցերի քննարկման։